Парев. Инчи бес гырнак барардах бадрастел, шат юрюне. Шат гареворе вор китнанг, вор полорес гырнак бахел ев ханамел мер мотнолорда. Барардах бадрастел медз огнутюн мане, вор оведе байс бисов ашхархиях пы гырнак новазел. Барардах бадрастелов ахпере бард хори гверазенг. Լավ, նախ եւ առաջ, ինչ կգրնանք եւ ինչ չենք գրնար բարարդախպի փոխարգել։ Պուսերենի ավելցուկ, այո։ Հարգիտի գեղեւ, այո։ Սուրջ ջերվա, այո։ Տուղթ, այո։ Խավակարդ, այո։ Միս, ոչ։ Բանիր, ոչ։ Պլաստիկ, ոչ։ Ինչ պետք ունենք բարարդախ պատրաստելու համար։ Դախտագի մեծ դուպմը, թիմը, գամ գրնակ խողին մեջ մեծ մեծ ձակ մնել, գամ առնել, գամ պատրաստել, այս հատուկ թույլեր ձագերով, որ մասնավորապես շինված են բարարդախ պատրաստելու համար։ Խող, չոր աղպեր, դախտագե պոշի, գարմիր որտուկներ, գրնանք առանց որտուկներով ընել, մինակ թե կիչ մավելի ժամանակ բիլի դևե։ Ամեն օրվա մեր աղբերը գհավակենք և թույլին մեջ գտապենք այս ձևով։ Խավակարդի գդորները վար գտնենք, կիչմը չոր աղբեր, հետո կիչմը խող, վրան մեր օրվա աղբերը, նորեն կիչ մխող և գարմիր որտուկներ եթե ունիք։ Նաև պետք է նային, որ այս խողը ոչ շատ տացլա, որ դեր կպտվի և ոչ այլ շատ չոր։ Եթե շատ տաց է, ավելի չոր աղբեր գավելցնենք, եթե շատ չոր է, կիչ մոչուր վրան գտապենք։ Ամեն անգամ, որ աղբ գնեդենք, նորեն կիչ մոխող վրան գտապենք։ Վրան գկոցենք և շապատը մեկ անգամ գխառնենք, որպեսի խողը ոտ առնե և չի պտտի, երկու կամ երեք ամիսները ետ առ բարարդախ պոպադրաստ է։ Եվ գրնանք կործազել մեր պույսերու համար, որով է դեպ այս խողը շատ բարարդ և ձող է։ Հուսամ, որ այս բարձ վիդեոն օգտագարել լապոլորիտ, թե ձեզի և թե մեր մոտնոլորդին համար։ Ցտեսություն։